Čo je asi? Až keď ide rebumer vôr. Vôr inč, David? David? Ենտ ոնց հեղել, որ ես իմ համեստ ազնավորությունը գրավել է վերի նացյանների ուշադրությունը։ Վերևներից ուզում են, որ Արամյանի տղեն նստի, անկախ նրանից մեղավորա թե չէ։ Ուժեղ եղիր այս ամենը ընդունելու և կարողանալու պայքարել դրանց դեմ։ Ստասվում է, որ Ռուբենը բուժվում է, բայց պարզվում է, որ այդ ամեն ինչից հետո կարող է տղես հոգեկան խնդիրներ ունենա։ Բժիշկը, որ զանգեց, ասաց շատ կարևոր նորություն ունի ինձ համար։ Բայց ինչ։ Պաստորեն, ես ամեն երեկո քեզ մեր տեղն եմ սպասում, իսկ դու այստեղ ես ժամանակ անցկացնում։ Ինչ ա եղել, ման։ Դե անհանգստանում եմ։ Կես ժամը մտել ա, դուրս չի գալիս։ Ուշտավոր նորից գտնեմ հավատը։